Ալիևը որոշել է հարվածել Պուտինին, պատժելով Մարգարիտա Սիմոնյանին։ Սլիմ կետեյեմը գրում է. Ռուսաստանի տարածքում ադրբեջանական, ավելի ճիշտ է ասել, Ալիևյան լրատվամիջոցների արգելանքից հետո, որոնք զբաղված էին Պուտինին քննադատելով, Ադրբեջանում աշխույժ քննարկումներ են սկսվել ռուսական լրատվամիջոցների հետ անել նույն քայլը և արգելափակել դրան։ Այսօր արդեն Բաքվում հստակ քննարկում են Մարգարիտա Սիմոնյանի Ռուսաստանն այսօր և Սպուտնիկ Ադրբեջան լրատվամիջոցների արգելափակելու մասին։ Ադրբեջանցիներին հատկապես հիստերիայի մեջ է գցել Սիմոնյանի վերջին մեկնաբանությունը։ Մարգարիտա Սիմոնյանը սոցիալական ցանցի իր էջում տարածել է ռուսական խորհրդանիշի լուսանկարը։ Լատինատար Z տառը ռուսական եռագունից ստեղծված, որը գեղեցիկ ձևով պատրաստել էին Ստեփանակերտում։ Սիմոնյանը լուսանկարին կից գրել էր. «Ստեփանակերտում շատ գեղեցիկ է. Շնորհակալություն»։ Եվ ահա Սիմոնյանի այս քայլը Ադրբեջանում համարել են սադրիչ ընդդեմ Ադրբեջանի իշխանությունների և սկսել են գործընթաց, որով ուզում են արգելափակել Ադրբեջանի տարածքում Մարգարիտա Սիմոնյանի լրատվամիջոցների հետագա գործունեությունը։ Իդեպ Մարգարիտա Սիմոնյանին Ադրբեջանում նաև հիշել են հետևյալ ձևակերպումով, և մեր ինչին է պետք Պուտին քարոզիչ հայ Մարգարիտա Սիմոնյանի լրատվամիջոցները։